որ ասում է ժողովուրդը մարտի 1, որ ասում է դավաճանություն, որ ասում է Արցախի հանձնում, բոլորին այդ հենց ուղիղ եթերում հարցաքննելու ենք։ Բոլորին, այսպես դնելու ենք սկզբից դետեկտորի տակ, հարցերը տանք։ Ամեն սուտը մի հատ առաջարկ է լինելու։ Ուզում եք, դզեք, ոչ, ուրեմն ներարկվելու է դատարանի թույլատրությամբ, այդ ես չգիտեմ, հայերեն ոնց է, ճշմարտության ներարկում, հա, հետո մարդը սուտ չի խոսում։ Ինչ ասում է, ճիշտ է ասում։ Բա բերեք անենք, բա ուզում ենք բացահայտենք, այդ ոնց ենք բացահայտելու։ Նայիրի Հունանյան ենք բացահայտելու, ո՞րն ենք բացահայտելու։ Այդ փաստերը Կուսակցությունը պիտի թալանն ենք, չէ, թալանն ենք բացահայտելու, որ մարդիկ թղթեր են բերելու, չկա, այտենց բացահայտումներ չկա, կա մի ձև։ Դետեկտորը միացնում ես, ուղիղ եթերում ժողովուրդը հարցաքննությունը տեսնում է, ստերի քանակը շատ է, մի հատ էլ ես շանս տալի, հետո դատավորի թույլատրությամբ փորձաքննություն է։ Սրսկում ես, մարդը ամեն ինչը ճիշտը պատմում է։ Ու դրանից հետո ժողովուրդն է որոշում է, ցմահ, թե մահապատիժ, թե էդ է, ուրիշ ձև Ժողովրդի չկա։ արդարադատություն եք նախատեսում ունենալ այս։